Խունկի բույրը մտնում է բոլոր հիվանդասենյակներ, Մուրացանի մանկական ու նորածնային ինտենսիվ թերապիայի նոր բաժանմունքն է։ Ոչ թե սովորական, այլ բժշկական մկրատներով էլ բացվում է հիվանդանոցի ամենակարևոր բաժանմունքներից մեկը։ Երեք մահճակալ է ընդամենը այս ամբողջ տարածքի մեջ, որովհետև ժամանակի ընթացքում սա կհագենա բազմաթիվ սարքավորումներով և ծայրահեղ ծանր երեխաների համար է նախատեսված այս սենյակները։ Ունենք համեմատաբար ավելի թեթև երեխաների համար, որոնք պարզապես թթվածնաբուժման կարիք, ինֆուզիոն թերապիայի կարիք կունենան։ Բաժանմունքը մեծացնել ու նորոգել վաղուց էին ուզում, բայց որոշումը գործ դարձավ, երբ անցած տարի բաժանմունքի 5 բժիշկները ստացան հանրապետության նախագահի բարձր պարգևն ու դրամաշնորհը։ Նախքան ստանալն էլ գիտեինք, որ այդ գումարը մենք տուն չենք տանելու, այդ գումարը օգտագործվել է մեր գործի համար։ 5 միլիոն դրամը քիչ չէր, բայց բժիշկներին միացավ նաև Գրանդ Քենդին 20 միլիոն դրամով։ Մանկական ու նորածնային ինտենսիվ թերապիայի բաժնում ամեն տարի բուժվում է 1000-ից ավելի երեխա։ 90-ից ավել տոկոս դեպքերում այս երեխաներին վերադարձնել կյանքի, պարգևել ուրախություն թե իրենց ծնողներին և իհարկե մեզ բոլորիս։ Կողմնակի անձանց մուտքն այստեղ միայն այսօր է թույլատրվում, բայց բժիշկների ամենամեծ ցանկությունը մեկն է՝ ինտենսիվ թերապիայի նորաբաց բաժնի բոլոր դատարկ մահճակալները այդպես էլ մնան դատարկ։ Մանուի Իրիցյան, Անդրանիկ Արթենյան, Ժամը լրատվական։